Ազգային գույներ հաղորդաշարի հյուրն այսօր Գորիսի զարգացման ակումբի համահիմնադիր Արտուր Խոջաբաղյանն է։ Բարև ձեզ Արտուր, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ողջույն, ես էլ եմ շնորհակալ հրավիրելու համար։ Արտուր, հայտնվել ենք մի այնպիսի փուլում, որ անգամ ամենաաբսուրդ թեմաներին հանրային դիմադրություն կարող է չլինել։ Իրականում պատճառները շատ են եւ տարբեր մարդիկ տարբեր պատճառներ են բերում։ Ես վերջում մի հոդված էին նույնիսկ կարդացել, որտեղ որ գրված էր հոգեբանական պատճառների մասին, այդ պատերազմյան, ուրեմն այդ վերքերը որ կան, դա բերում է մարդու մոտ այդ հոգեբանական ոնց որ փակման եւ անտարբերության, մինչեւ որ ինքը ժամանակի ընթացքում դուրս գա այդ վիճակից, ինքը այդ ընթացքում անտարբեր է, իհարկե ավելի մասնագիտական ձևակերպումներով, բայց ես կարծում եմ, որ բացի դրանից մենք այդ ընդհանուր անտարբերության խնդիրը վաղուց ունենք եւ տարբեր ոլորտներում եւ բնակավարներում դա առկա է։ Ես նույնիսկ տենց օրինակ էի բերել, որ գրել էի Facebook-ում, տարբեր մարդիկ ասում էին, որ ոնց որ մեր գյուղի մասին լինի։ Գյուղի օրինակ է, որ ճանապարհը վատն է գյուղի, ասֆալտ չի արվում եւ գյուղացիները գիտեն, որ այդ ճանապարհը մի քանի անգամ թղթերով ասֆալտ է արվել ու չի արել, գիտեն ով է արել, ասենք նույնիսկ հնարավոր է իրանց գյուղապետը լինի դրա մեջ, գյուղապետի տունը լավն է, իրանցը վատն է, բայց դենց նորմալ ապրում են, ոնց որ այդպես էլ պետքա լինի, եւ հետո այդ անտարբերությունը, բայց փաստացի իրանց գրպանին է վնասում, որտեղ իրանք մեքենաներն են ջարդում այդ վատ ճանապարհին, նույնիսկ բանը ասում են նրան, որ տաքսիներն են թանկացնում այդ գյուղը գնալու ուրեմն ծախսը, որովհետեւ ճանապարհը վատն է, կապ չունի, էլի գյուղացիները անտարբեր են, լավագույն դեպքում գյուղացիները բողոքում են ու հայհոյում են, ասենք, ինչ որ մեկին ասում են, ես պետք է անել չի անում եւ այլն, ու դրանով սահմանափակվում է, հայհոյանքով սահմանափակվում է եւ բանը ասում են նրան, որ օրինակ եթե ես գնամ տվյալ գյուղի ճանապարհում մի հատ փոսել ես անեմ, ուղակի, ուղակի անեմ, ոչ մեկ կարող է այդ գյուղում չկանգնի, ասի ախպեր ես խի արեցել ես փոսը, իհարկե ես պայմանական եմ ասում, բայց իմ բերած օրինակում մարդիկ տներ են կառուցում ու այդ գյուղի ճանապարհը քանդում են, որպեսզի խողովակ անցկացնեն ու տենց մնում է քանդած, այսինքն մի հատ էլ դու գալիս ես այդտեղ ես բանանում, ու ոնց որ տենց էլ պետքա լինի այդ փոսը մնում է, ասենք ամիսներով կամ տարիներով այդ ճանապարհի վրա Եվ չկա տոտալ ընդհանուր ոնց որ ընդվզում, ու տենց ով ինչ ուզի կարա անի։ Սա բարձ օրինակ է, որ այդ գյուղացիները նույնիսկ այն հանգամանքը, որ իրենց ուղիղ գրպանին է ազդում, իրենք չգիտեն ինչպես անեն, որ լուծվի։ Տեսեք, ես չեմ մեղադրում, ասում իրանք անտարբեր են, չէ, իրանք անտարբեր չեն, իրանք գալիս են հայոյել մակարդակից այն կողմ ուղղակի չգիտեն ձևը։ Ես տենց եմ հասկանում, որ ձևը չգիտեն։ Ձևը այնա, որ բոլորը հասկանան, որ եթե կա ինչ-որ մի խնդիր, պետք է գնալ բակ, նստել իրար հետ, ասել ժողով ջան, այս խնդիրը կա, եկեք մտածենք, ոնց լուծենք։ Եվ սկսեն իրանց մոտ մարդիկ լինեն, որ իմանան ոնց են անում, ասենք, ամեն մեկը մի բան ասի, կարծիքները հավաքեն, հետո հասկանան դրանից, որն է իրականը, կարող ասենք, բերեք ստորագրահավաք հավաքեն, գնանք, չգիտեմ, բողոքենք, այս մեկին ասենք, այն մեկին ասենք, կամ եկեք կարող է ասենք գնան Պարզի քաղաքապետարանում կամ համայնքապետարանը, ասի, գիտեք ինչ կա, այդ դրա արժեքը ասենք այս X գումարն է, եթե 20% է դուք կարաք տակ, ես կարամ այդ մնացածներ գտնեմ ու այդ 20%-ը զանգեն իրանց գյուղից ինչ որ մի հարուստ մարդու, որ դրսում է ապրում, էդի ուղարկի այդ ճանապարհը սարքեն ու Էլ դրանից հետո հաստատ ոչ մեկ չի կարող գա այդ գյուղի ճանապարհը մի փոս փորի, սաղ գյուղով վրա կտանք, ասեն հոп ախպեր մեր ճանապարհն է, մենք ենք սարքել, ու դա կդառնա, որ գյուղացիները առաջինը տեր կանգնեցին իրար ճանապարհին, երկրորդը լուծեցին իրենց խնդիրը, եւ այսուհետ ոչ մեկ չի կարա այդ ճանապարհի հետ կապված ինչ որ մի բան փչացնի, որովհետեւ մի քանի հոգի կամ մի քանի տասնյակ կամ մի ամբողջ գյուղ կկանգնի ու կբողոքի։ Բողոքելը պայմանական ասած, պարզապես թույլ չի տա։ Այս մոտեցումը ոնց որ ոչ մեկ չգիտի, որ այդպես բան կա հնարավոր է, որ այդպես անել, դրա համար գալիս է այդ անտարբերության ուրեմն սովորույթն է դառնում, որ ամեն մեկը ասում է,
վերջը իմ գործը չի, ես զահլա չունեմ գլուխ դնեմ, գնամ մի հատ էլ համայնքապետի մոտ, բա որ ինքը սենց ասի կամ ոնց որ ավելորդ խնդիրների մեջ չեմ ուզում ընկնեմ, կամ հենա թող այս մեկը անի, կամ հենա թող այն մեկը անի։ Այսինքն մարդիկ մտածում են, որ այդ խնդիրը ինչ որ X մարդը պետք է լուծի, իրանք չեն կարող լուծեն, ու սպասում են, որ այդ X մարդը գա։ Ընդ որում այդ X մարդը կարող է գա ու վատ լուծի, կասեն արա, այս X մարդը կա վատ լուծես, ես իր հերն եմ անցեմ, փոխանակ լուծեր եկավ, չգիտեմ ինչ արեց, այսինքն այն անողին էլ մի հատ էլ փոչ կպցնեն, կա լավ անի, վատ անի, բայց փորձի անի էլի։ Կամ եկավ մեջը փող աշխատեց, գնաց, բայց իրանք ոնց որ ոչ մի բանի հետ կապ չունեն, դա իրան չի վերաբերվում։ Այս մտածողությունը, եթե մենք ունենք ինչ որ մի գյուղում, որը իր անձնական օգտագործման ճանապարհին տեղ չի կանգնում, էլ ոնց կարանք մենք ոնց որ արդեն դրա հանրագումարից ունենք մի հատ երկիր, այդտեղ ապրող ժողովուրդ, էլ ոնց կարանք մենք այդ ժողովրդից պահանջենք, որ իրանք իրանց պետությանը, իրանց անկախությանը տեղ կանգնեն։ Սա ես ոնց որ դասական փոքրիկ օրինակով եմ ցույց տալիս, որից երևում է հիմնական խնդիրը ըստ իս։ Իսկ սա որտեղից է գալիս, շատ տարիների արդյունք է այս անտարբերությունը ըստ ձեզ։ Անկեղծ ասած, մի քանի պատճառներ կան, ես որքան գիտեմ, սովետական միության ժամանակ ընդհանրապես նորմալ երկրներում այդ հանրային խմբերը, արմիությունները, ակումբները, այդ ձևաչափերը պետականորեն ոնց որ սահմանված են եւ պետությունը ինքը հոգ է տանում, որ այդ խմբերը աշխատեն, գործեն, այսինքն ինքը խնդիրներ է դնում այդ խմբերի առաջ, հարցումներ է անում խնդիրների այդ խմբերից եւ իրենք լուծում են։ Օրինակ, եթե Ֆրանսիայում դուք կազմակերպություն եք գրանցում, որևէ, հա, դուք միանգամից գրանցվում ես նաեւ տվյալ քաղաքի առևտրաարդյունաբերական պալատում եւ երևի անդամավճար ես տալիս եւ արդեն քո խնդիրները այդ առևտրաարդյունաբերական պալատի միջոցով դու առաջ ես տանում։ Այդ պալատը պաշտպանում է քեզ եւ այլն եւ այլն։ Մեր մոտ այդպես չի, հա, մեր մոտ կա ինչ որ պալատները կամ բան, բայց ով ուզում է գրանցում, ով չի ուզում գրանցում ու նորմալ չգիտենք էլ այդ պալատները ինչ գործունեությամբ են զբաղվում։ Այսինքն մտածողության ոնց որ այդ ձևաչափը հետ է նահանջել նաև այն իմաստով, որ հիմա գնում է մարդկանց վրա այնպիսի քարոզչություն, որ մարդը ինքն է որոշում, դու ես, դու հպարտ ես, այսինքն մարդկանց ոնց որ առանձնացնում են համայնքից, դու ես պատասխանատուն, բայց ոչ թե անձն է պատասխանատուն, այլ այդ անձերի այդ խումբն է պատասխանատուն եւ այդ խումբը եթե շնորհքը չունի իրար հետ խնդիրը դնելու, հասկանալու եւ լուծելու, արդեն ոնց որ իրանք են պատասխանատու։ Եթե անձի վրա ես դնում, փոխվում է ամեն ինչ։ Եվ հենց այդտեղ շատ նրբություն կա, չգիտեմ որքանով եմ կարողանում լավ ասել, որտեղ է այդ նրբությունը, բայց տարբեր օրինակներով կարող եմ բերել։ Եվ դրա համար մենք ունենք այդ խնդիրները փաստորեն, որ մարդիկ ավելի ոնց որ իրենց անձնական բանով են գնում։ Նույնիսկ ես ասում եմ, որ եթե յուղի օրինակով բերենք, ենթադրենք ինչ որ մեկը որոշեց, որ ինքը կարա այդ խնդիրը լուծի ու գնաց սկսեց այդ փոսերը հողլացնելը։ Էդ էլ է սխալ, այսինքն ինքը լուծեց տեղում իր պատասխանատվություն ձեռնելով, բայց դա ճիշտ ձևը չի, դա էլի փակ ուղի է տանում, որովհետև ինքը մի անգամ արեց, երկու անգամ արեց, հետո չի անելու։ Ճիշտ ձևն է, որ ինքը հավաքի կամ մարդիկ իրար էլի գան ու ասեն եկեք հա մեկս մի դույլ վերցնենք, մի բան վերցնենք, գանք այդ փոսի հարցերը լուծենք։ Այսինքն մոտեցման ձևը դա պետք է լինի։ Ու դա պետք է արդեն անձերը հասկանան, որ որպեսզի այս խնդիրը չլինի, եկեք մի հատ սիստեմային բան մտածենք, ինչ որ պատասխանատու լինի, որը անդադ հետամուտ լինի, որ այս խնդիրները լուծվեն տարբեր ձևերով։ Օրինակները կարելի է բերել, օրինակ խաղահարապարակ, բակը չունի խաղահարապարակ, իրանք կարան բողոքեն, տենց էլ չունենան խաղահարապարակ։ Բայց եթե ուզում ես, դրա արժեքը կարող է լինի 300 կամ 400 դրամ, ու քո բակում 30-40 հոգի մարդը 10,000 դրամ դնեն, այդ խնդիրը լուծվի, ու քո երեխաները կխաղան։ Բայց երբեք չի կարա ասենք այն չինովնիկը իմանա, որ քո բակում խաղահարապարակ չկա, իհարկե եթե պլանային չդնեն, օրինակ ասեն բոլոր բակերը պետք է ունենան խաղահարապարակ, սենց գան։ Բայց դա ոնց որ տարբեր կողմեր են, այդ խնդիրները ներքևից պետք է կան, որ վերևում իմանան դրա մասին, ու դու անդադ պրես անես, որ ինքը այդ խնդրով զբաղվի։ Եթե այդ պրեսը չկա տակից, խնդիրները տեղի իմացողներ չկա, լուծողներ չկա, չինովնիկը կսկսի ինչ որ պայծազատ ժամանակ ունենան ու սուրճ խմել իր սենյակում, երբ որ գնաս
սկզբից ինքը պիտի պրոբլեմ ասի լավ ձանձրացնում ես էլի խի ես խանգարում հանգիստ ինձ համար կոֆե եմ խմում բայց 1-2 արդեն ստիպված քո գործերով կզբաղվի Այ Սյունիքը հատկապես Գորիսը միշտ միասնականությամբ աչքի է ընկել հենց այդ մասով ինչպիսի պատկեր կա Գորիսում Գորիսում այդ միասնականությունը նայած ինչի շուրջ ենք ասում այն մասով որ ես եմ ասում դրական շարժեր կան իհարկե օրինակ մենք Գորիսում ունենք Գորիսի զբոսաշրջային ձեռնարկությունների միություն որտեղ հավաքվել են զբոսաշրջային ոլորտի ձեռնարկություններ եւ իրանք զբաղվում են իրենց խնդիրներով օրինակ այս վերջերս արդեն Գորիսի բրենդի առաջ խաղացման խնդիր են դրել դրա հետ կապված հարցեր են լուծում ու հենց հյուրանոցներն են ու ռեստորաններն են իր այդ դա անում այդ միության գործունեությունը օգնեց որ Արցախյան պատերազմին մերոնք բավականին կազմակերպված ընդունեցին Արցախից եկած այդ ժամանակավոր ապաստարան տրամադրեցին եւ ճանապարհեցին ու բավականին լավ արդյունավետ կազմակերպվեց դա համայնքապետարանի հետ համատեղ որովհետեւ արդեն ներքին կոնսենսուս կար իրար հետ աշխատել գիտեին իրար տեղը գիտեին եւ շատ լավ ստացվեց այդ ամեն ինչը ես վստահ եմ որ պատճառներից մեկը նաեւ դա էր Ունենք Գորիսում նաև մի քանի նման փորձեր, մասնավորապես Գորիսի գերմաներենի ակումբ կա, որտեղ որ ուսուցիչները գերմաներենին փորձում են իրանց խնդիրներով զբաղվեն, ինչ որ գրադարան են գերմաներենի անկյուն են սարքել համայնքային գրադարանում, որ գրքեր հավաքվեն, տեղ դեսպանատներն են նույնիսկ աջակցել այդ ծրագրին Այս վերջերս մենք սկսեցինք Գորիսի ոման, ողջ մնալու արվեստը, որը ինքը էլի հենց նման խնդրով է եկել դարձել, այսինքն իդեան, որ պետքա պատրաստվենք պատերազմի, շատերի մոտ առաջացել է, մենք կամաց իրար գտել ենք ու հիմա փաստորեն արդեն ունենք ոմայի գրասենյակ եւ խնդիրները դրել ենք մեր առաջ եւ փորձում ենք լուծել, այսինքն դա ոչ թե անձն է լուծում, ասենք ես չեմ, Պողոսը չի, Կիրակոսը չի, այլ այդ մարդկանց խումբն է, ովքեր գիտեն այդ խնդիրները, ընդունում են այդ խնդիրները, իրար հետ մտածում են դրան շուրջ եւ անում են։ Սա շատ կարեւոր է, որ հարցերը այդպես դրվի ու այնքան պարզ բան դառնա դա մարդկանց համար, որ ոնց որ գիտենք, որ երեխան մեծանում է պետք է գնա մանկապարտեզ, հետո դպրոց, այդ նույնձև իմանանք, որ եթե ինչ որ խնդիր ենք տեսնում, ոչ թե բողոքենք, բա այս մեկը, այլ ասենք, լավ, ումա վերաբերվում այդ խնդիրը ու գնանք ասենք, այս խնդիրը դու տեսնում ես, ինքը ոչ թե մտածի, որ խի եկել ինձ ասում է այս խնդիրը դու տեսնում ես, մեջը մի բան կա, ուզում է այս ինչ անի, այլ ինքը իմանա, որ այդ նորմալ բան է, ինքն էլ ման գալուց լինի էլի քեզ Հա, ասի, հա, վա ինչ լավ է, ես էլ քեզ էի ման գալիս, արի հասկանանք ինչ ենք անում։ Այդ մտածողության ձևը դրվածքը չկա, բայց որ լինի շատ արագ կձևակերպվեն խմբերը միշտ որևէ խնդրի շուրջ, այսինքն մարդիկ սովոր կլինեն մտածողության այդ ձևին։ Հա, բայց այսօր հաճախ օրինակ ինքս տարբեր բաներ եմ նախաձեռնում, առաջին փուլում դժվարության եմ հանդիպում, երբ որ ինչ որ խնդրի շուրջ փորձում եմ գտնեմ համախոհներ Հիմա այդքան էլ չէ, բայց այն ժամանակ ավելի շատ ասում են մտքի մի բան կա, ի՞նչ է ուզում անի, խիա։ Եկե մեզ ասում է, եկեք նստենք մի բան քննարկենք, տեսնես ինչ է ուզում անի։ Հետո բայց ժամանակի ընթացքում արդեն հասկանում են։ Այ եթե բոլորի մոտ այդ մոտեցումը ընկալելի լինի, հասկանալի լինի, այդ ավելի հեշտ կլինի։ Ես դրան ճիշտ ասած այս վերջերս SQ անվանուն եմ տվել, ասում էի IQ, որ ասում են ինտելեկտի գործակիցը չափելու նույնիսկ ծրագրեր տան, ասում է SQ ոնց որ սոցիալական գործակից է, դա այնա, որ մարդը ունակ է ուրեմն հասկանալու ընդհանուր խնդիրները եւ գիտի, որ այդ ընդհանուր խնդիրները լուծելու համար պետք է համախոհների հետ նստել սեղանի շուրջ։ Այն ինչքան այդ SQ գործակիցներով բարձր մարդիկ ունենանք մեր հասարակությունում, այնքան հասարակությունը ինքը անրություն կդառնա, կուր կդառնա եւ կսկսի իր խնդիրներով զբաղվել։ Էլ ոչ մեկ չի կարող գա այդ հանրության մեջ, ասի կոպիտ ասած աչքիդ վերևը ունք կային, որ ասում են, որտեղ ինքը գիտի ամեն ինչի տեղը, ոնց է, ինչ է խնդիրները, ինքը հերթով դրած լուծում է։ Այդ եթե մենք ստանանք, հիմա ինքս որոնում եմ այն մեխանիզմները, թե ոնց անենք, որ հանրության մեջ այդ մոտեցումը դառնա ընկալելի եւ ընդունելի։ Իմ գրածի տակ մեր գորեսեցներից մեկը այդ SQ-ի հետ կապված գրեց, բա ինչ ես առաջարկում, ես էլ տենց մի քիչ կեսկատակ կես լուրջ ասացի, մի հատ գրառում ենք անում, ով է համաձայն, որ պետք է անտառներ տնկենք, ասենք, այս ինչ տեղ է։ Մարդ թող պլյուս դնի, մարդիկ պլյուս են դնում, հա, բոլորը համաձայն են, լավ բան է, հա, տենց
սերկ եմ բարձրացնում, այդ բոլորին հավաքում ես, տանում ես մի սենյակ, ասում ես մինչև չլուծեք, այդ անտառը մինչև չգտնեք ոնց պիտի տնկեք, ձևը, ում եք հարցնելու, ինչ եք տնկելու, ոնց եք տնկելու, երբ եք տնկելու, ինչ փող է պետք, այդ մինչև իրար հետ չհասկանաք, ծրագիրը չկազմեք, այնպես ծրագիր, որ հենց դուրս գաք ստեից սկսելու եք անել, այստեղ սենյակից դուրս չեք գալու։ Այսինքն մարդիկ ստիպված այդ բացի նրանից որ ասում են հա այս ինչու լավ է, հա ինչու վատ է, ստիպում ես որ իրանք դրանով զբաղվեն ու իրականում տենց պետք է լինի, եթե դու իրոք ռեալ գտնում ես որ անտառ պետք է լինի, պետք է գտնես քեզ նման մարդկանց ու անես դա, ընդ որում Գերմանիայում այս մի անգամ Կարեն Վարդանյանը ասաց, որ տենց ընդունված նորմ կա, որ ամեն մարդ շաբաթվա մեջ 5 ժամ, եթե չեմ սխալվում, սոցիալական գործերով է զբաղվում, այսինքն դա ընդունված նորմա է, հենց իմ ասածն է, որ ընդունված ձև է, դա մոտեցման ձև է, որ դու պետքա քո կյանքից ժամանակ տրամադրես, բացի քո անձնական բիզնեսից խնդիրներից, նաև ընդհանուր նման խնդիրների։ Այդ է, տենց պետքա այդ խնդիրն է, դիագնոզն է այդ ընդհանուր անտարբերության, ըստ իս եւ եթե մենք հասկանանք ու սկսենք այդ ձև մտածել, տեղներից շարժվենք, որը ինչ որտեղ նաև նշանակում է անդադ դուրս գալ քո հարմարավետության գոտուց, մենք կսկսենք իսկապես տիրություն անել մեր երկրին եւ արժանի լինել անկախ պետության։ Իսկ եթե այդպես չէ, մեզ ոնց ուզեն, ով ուզի կքշի, որովհետեւ ընդհանուր դիմադրողականություն չկա, անհատական կա, ամեն մեկը իր համար բողոքում է բան, բայց դա ընդհանուր դիմադրողականություն չի դառնում։ Եվ դրա պատճառով քեզ ցրիվ կտան, գաղափարապես ցրիվ կտան, կասեն գիտես ինչ կա, այս ինչն է մեղավոր, ասի հա ինչն է մեղավոր, մեկին կասի մեկն է մեղավոր, այսինքն քեզ շեղում է քո իրական խնդրից եւ դու ընկնում ես, զբաղվում ես ինչ որ այլ բաներով, քան թե այդ խնդիրների լուծմամբ։ Ձեր Facebook-յան էջում տեսա մի գրառում Արմաթը օդում, ինչ որ նախաձեռնություն, խնդրում եմ անդրադառնանք այդ։ Արմաթը օդում ծրագիրը Կարեն Վարդանյանի երազանքներից մեկն է եղել, ինքը Արմաթ ինժեներական լաբորատորիայի տրամաբանական շարունակությունն է, որի նպատակն էր, որ Արմաթում եւ Արմաթը օդում ծրագրում հետագայում տենց անվանվեց, այդ աշակերտները սովորեն անօդաչու թռչող սարքեր վարելը, մի քանի անգամ անդրադարձել էր այդ ծրագրին, այսինքն ինչ որ պահից օրինակ տարեկան 1000 օպերատոր ինքը դպրոցից կարան դուրս գան եւ գնան բանակ, ովքեր վարել գիտեն այդ սարքերը։ Իհարկե Արմաթ օդում ծրագիրը մենակ օպերատոր չի պատրաստում, այդտեղ կան բոլոր ուրեմն հնարավորությունները, որտեղ երեխաները նաև հասկանում են եւ սովորում են այդ ինքնաթիռները եւ պտուտակավոր ուրեմն այդ ԱԹՍ-ները պատրաստել է, եթե չեմ սխալվում 4 հատ պտուտակավոր կա լաբորատորիայում եւ 3 հատ էլ ինքնաթիռներ կան, որոնք կար ժամանակում իրենք կարան հավաքեն եւ վարելը սովորեն։ Բացի դրանից այնտեղ կա սարք, որը մենք ենք նախագծել պատրաստել, ինքը պենոպլեքսից ինքնաթիռի թևեր կտրող սարք է, ոչ թե պարզ, այլ մի քիչ բարդ ուրեմն գծագրերի հենքի վրա, եւ դա հնարավորություն է տալիս նաեւ, որ բացի ստանդարտ, որոնք որ կան այդ լաբորատորիայում, որ պատրաստեն ու պետք է հավաքել, հասկանալ, այլ նաեւ նախագծել սեփական ինքնաթիռները եւ այդ սեփականը վարել։ Մենք էլ ենք գործեր ենք անում, մենք արդյունքներ չունենք, բայց այդ սարքը փաստորեն կծառայի նաև Արմաթը օդում ծրագրին եւ հուսով եմ, որ ժամանակի ընթացքում մենք կունենանք ԱԹՍ լավ ուժեղ ինժեներներ էլի։ Հիմա ծրագիրը նոր ենք սկսել, Մոնտե Մերկոնյանում տեղադրվեց առաջին Արմաթը օդում լաբորատորիան։ Հուսով եմ, որ տենց 3-ից 7 տարի ասեմ պայմանական մենք արդեն կունենանք այն առաջի սերունդը, ովքեր այդ ոլորտում կարձանագրեն նորարարական նախաձեռնություններ։ Որքանով է կարևոր այս ոլորտում ակտիվությունը մանավանդ պատերազմից հետո եւ արդյոք նկատելի է ակտիվություն, թե դեռ նույնն ենք։ Ակտիվությունը շատ է, բայց այստեղ մի քիչ ուրեմն տարանջատել է պետք, որտեղ fake մասեր կան, մի բան նույնիսկ մեզ է մեղադրում, որտեղ հենց պատերազմի ժամանակ մենք էլ նախաձեռնեցինք տենց ԱԹՍ օպերատորների վերապատրաստման դրամավակ ենք հայտարարել։ Հետո տարբեր էջերում այդ նյութը տարածվեց ինչ որ նկարներով, որտեղ ինչ որ մեծ ԱԹՍ-ներ էր պատկերված ու մարդկանց մոտ տպավորություն էր, որ մենք այտենց հեսա կորուսում բայրակարներ ենք սարքում։
մի քիչ ոնց որ մի քանի տեղ Facebook-ում քննադատություններ վեր նկատեցի, ասեցի Ժողովուրդ ջան, հայտարարության տեքստը կարդացեք, որտեղ գրված չէ, որ մենք բարական ենք սարքում, գրած է, որ օպերատոր ենք սարքում։ Ինչ է անում։ Մենք ունենք գումարից հավաքված մի քանի նմուշներ ենք գնել, ունենք պտուտակավոր սարք։ Առաջինը երեխեքը արդեն մոտ 50 երեխա վարել գիտեն, 10 տարեկանից սկսած մինչև 20-25 տարեկան կամ մեծեր։ Այդ վարելը գիտեն, վարելուց բացի դու բարձրանում ես վերև ու քեզ տեսնում ես վերևից։ Այդ վախը բայրակարներից, արտեսներից քո մոտ վերանում է, որտեղ դու տեսնում ես քեզ, դու ոնց ես երևում ու հասկանում ես, որ ընդամենը ճիշտ քողարկվելով ոչ մեկ չի կարա քեզ տեսնի։ Հա, այդ է ես բոլոր որ վարում եմ, ասում եմ Ժորժ ջան, նայեք ձեզ վերևից ու տեսեք ու հասկացեք ոնց պետք է քողարկվեք։ Որտեվ քեզ թվում է թե սա քեզ տեսավ, բան ինչքան էլ զում անի մեկ է, եթե դու ճիշտ ես քողարկված, դժվար է չէ, տեսնելը օպերատորի համար։ Հիմնականում նաև մեծամասամբ արհեստական բանականությամբ են աշխատում այդ մեքենաները, բացի անձեն աչքով նաև համակարգն է փորձում որսի պատկերը եւ ֆոկուս անի օպերատորին, ասի ոնց որ ստեղ բան եմ տեսնում, ասենք տանկ եմ տեսնում կամ մարդ եմ տեսնում, նոր օպերատորը նայի, ենթադրում եմ, որ այդպես պետք է լինի։ Նկատի ունեմ, որ այդ խնդիրները մենք նշмарել ենք եւ սկսել ենք կորիսում։ Առաջինը ուրեմն պտուտակավոր սովորական դրոնները վարելը այնքան པարզ բան է, ու բայց այնքան արդյունավետ ինքը կարա դարձնի, նույնիսկ հենց հիմա հետախուզական գործունեություններ մեր սահմանին շատերը գալիս են իրանց ձևերով, ասենք նկարում են, հա, բարձրացնում են ինչ որ սարք ու երևից տեսնում են, ասենք մեր սահմանում են բարձրացնում, բայց արդյունքում երևում է վերևում թե ինչա կատարվում։ Այդ խնդիրը ոնց որ մենք պետքա դարձնենք սովորական բան, որ կորիսում են առաջ այդ խնդիրն ենք դրել, որ ամեն երրորդ ջրորդ կորիսեցին, իմանա դա ինչա, ոնց որ ամեն մեկը գիտի կոմպյուտերը ինչա կամ հեռախոսը ինչա, որ իմանա որ հա, այս դրոնն է, հա, սպասի հեռախոսս միացնեմ, քշեմ, վայ, այս ինչա բան, այս լավն է, վատն է։ Այ մոտավորապես այդ վիճակին պետքա գանք։ Իսկ ինքնաթիռները մի քիչ ավելի բարդ level են վարելը, որովհետև այդ պտուտակավորները իրանք ստաբիլ կարան օդում մնան, ինքնաթիռը անդադ շարժի մեջ է։ Դու պետք է անդադ իրեն վարես ու իր հավասարակշռությունը պահես։ Այդ տեսակետից ինքնաթիռը ավելի դժվար է, բայց ավելի երկար է գնում, ավելի շատ բան կարա իր այդ տանի եւ իր աերոդինամիկայի հաշվին։ Եվ մենք մեր առաջ խնդիր ենք դրել, որ նաև ունենանք նման օպերատորներ կորիսում, հա։ Այդ տրենդը որ կա, մյուս կողմից էլ կա լիքը մարդկանց մոտ ցանկություն, որ իրանք նախագծեն ու պատրաստեն ԱԹՍ-ներ, ասեն, որ դրա մեջ շատ ինչ-որ բարդ բաներ չկան, համացանցում լիքը արդեն պրոյեկտներ կան, open source, շատ էժան, դու կարող ես այդ կարկասները վերցնել, համապատասխան մասերը վերցնել, իրենց դնել, հավաքել եւ նույնիսկ ծրագրային ապահովումները կան։ Այսինքն մի քիչ ինժեներական ուրեմն պրպտելու ցանկություն ունեցող մարդը կարա այդ խնդիրները լուծի։ Դժվարը դրա մեջ ծրագրային ապահովումն է։ Այսինքն որ իր մեջ խելացի ալգորիթմներ լինեն, որոնք օգնեն օպերատորին ավելի ուրեմն կոնկրետ խնդիրներ լուծել։ Այդ մասն ավելի դժվար ու նաեւ եթե ռազմական կիրառության են հետագայում իրանք դառնում, այդտեղ դժվարը նաև համապատասխան հապ համակարգերից ուրեմն պաշտպանող հանգամանքները հաշվի առնելն, ասենք խլացումներ, դեմինք իրեն ոնց բայ եւ այլն։ Ամփոփելով զրույցը, մեզնից յուրաքանչյուրիցս ինչ է պահանջվում, որպեսզի գանք հանգենք նրան, որ լինենք ավելի գիտակից, ավելի համախմբված հասարակություն, հանրություն։ Անձերը ինչ պետք է անեն, յուրաքանչյուրիցս ինչ է պահանջվում։ Դասական պատասխանը դրային է, որ ամեն մեկը զբաղվի իր գործով, բայց ես այդպես չեմ համարում, հենց հարցազրույցի ամբողջ ընթացքում անդադ շեշտում է այդ SQ-ի մասին։ Ես կուզենայի, որ մարդիկ փորձեին խոսել իրենց խնդիրների մասին, իրենց ընտանիքներից սկսած, որովհետև ես նկատել եմ, որ հաճախ ընտանիքներում էլ կան խնդիրներ, որ պետք է լինի կոնսենսուս, բայց չկա այդ կոնսենսուսը, ու ամեն մեկը ընտանիքում անում է ինչ-որ բան իր համար ու տենց ընդհանուր ոնց որ նպատակներ չեն լինում։ Չնայած որ ընտանիքներում առանց տենց ասելու մարդիկ գիտեն, որ եթե տանը երեխա կա, պետք է ուշադիր լինել, մանկապարտեզ պետք է տանել, հետո դպրոց եւ այլն, ու դա ստիպում է, որ բոլորը ֆոկուս լինեն այդ խնդիրների վրա, բայց նաեւ փողոցում, իրենց բակում մարդիկ փորձեն այդ խնդիրները լուծել,
ու պարտադիր չի, օրինակ կարող բարեկամության մեջ մենք այսօրվա դարը այնպես է, որ մենք քիչ ենք շփվում մեր հարազատների հետ, ամեն մեկս մեր գործերով ենք զբաղված։ Բայց էդ էլ աղբան։ Կարանք օրինակ մեր մոտիկ բարեկամներով մի բան կազմակերպենք, ասենք ամիսը մի անգամ կամ 3 ամիսը մի անգամ գնանք ինչ որ միտեղ իրար հետ հաց ուտենք կամ իրար հետ մի բան անենք։ Հետո որ այդ բարեկամությունը որոշի, որ իրար հետ օրինակ իրանց տոհմածառն են վերցնում վերականգնում կամ չգիտեմ ինչ են անում, այդ արդեն ավելի նշանակում է այդ բարեկամությունը կոնսենսուսի գալիս ու սովորում է դա անելը։ Փոքր ամեն մի խնդրի շուրջ մարդիկ պետք է հասկանան, որ նորմալ է, որ մեկը գա ասի, այս խնդիրը ես տեսնում եմ, ասի, վայ, ես էլ եմ տեսնում, արի իրար հետ անենք։ Էլ տենց բանը չառաջանա, էլի, ես եկավ ասես բանը։ Մենք որ սովորենք այդ մոտեցման ձևը դարձնենք նորմալ, ավելի կուռ կդառնանք եւ ավելի արդյունավետ կլինի աշխատելը։ Սյունիքի սահմաններում լարվածություն կա, բավականին իրավիճակներ այնտեղ սրվեցին, զարգացան։ Սյունիքում ապրողները, Գորիսում ապրողների արձագանքը ինչպիսին է, ինչպիսի վերաբերմունք ունեն ընդհանուր իրավիճակին։ Ճիշտն ասած, մեր մոտ ընթացող process-ները ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում եւ մի քանի հանգամանք կա։ Օրինակ, սահմանամերձ բնակավայրերում ապրողները այլ խնդիրներ ունեն, իսկ այս մի քիչ այս կողմ ապրողները, օրինակ քաղաքներում ապրողները լրիվ այլ խնդիրներ ունեն։ Տեսեք, օրինակ Գորիսում լիքը մարդ կա, գնում են կամ Կապանում, գնում են Կապան գալիս են կամ Կապանից գալիս են Երևան, Գորիս, այդ իրանք օգտագործում են այս բային Ադրբեջանի վերահսկողության տակ ընկնող ճանապարհը։ Այսինքն դու գնում ես այդ ճանապարհը գրած Welcome Ադրբեջան, ցուցանակներ ադրբեջաներենով անցնում ես այդ հատվածով, ոնց որ թե նորմալ է, հա, քո համար գնում ես գալիս ես առօրյա, ասենք շաբաթը մի քանի անգամ։ Ու մյուս կողմից լսում ես, որ Խոզնավարում կամ չգիտեմ, Իշխանասարում թուրքերը եկել են սահման անցել են, քո մոտ Զամիկանի ատամելի, ասենք ուղեղիդ մեջ կարճ միացում է, այդ ոնց եղավ, ու ես կարծում եմ, որ դա խնդիրներից մեկը է դա։ Անհասկանալի է, ոնց է լինում, որ այստեղ ոչ մի խնդիր չկա, բայց այնտեղ անասուն են գողանում, ինչ որ կրակում են հովի վրա եւ այլն։ Բայց փաստը մնում է փաստ, որ այդպես է, ու դրա համար բնակչության մոտ անորոշ արձագանք կա, ոնց որ օդում կուտակված այդ լարվածությունը կա, բայց ոնց որ չի երևում մարդկանց վրա։ Ես տենց եմ փորձում հասկանալ, որտեղ ընդհանրենք ես եմ, գիտեմ, որ Խոզնավարում լարված է, գնում եմ, նայում եմ, լարված է, գալիս եմ, նույնիսկ մի պահ կար, որ այնքան էին առաջ եկել, գյուղում խուճապ էր եղել, երեխեքին հանել էին։ Այդ կարգի վիճակ քո կողքը, բայց դու գնում ես Կապան, Ադրբեջանի վերահսկողության տակ եղած տարածքով գալիս ես ու բնական է, որ այսպես երկար շարունակվել չի կարող այս աննորմալ վիճակը եւ բնական է, որ ինձ համար արդեն փաստ է, որ մեր իշխանությունները ցավոք սրտի ի վիճակի չեն այս համատեքստում մեր շահերը պաշտպանելը ու այս ցավը կախված է մեր գլխին։ Բացի դրանից մենք սյունեցիներս, ոչ միայն սյունեցիներս, բոլորս լսում ենք, որ Հայաստանը մի հատ բարդ միջազգային հարաբերությունների կիզակետում է հայտնվել, որտեղ բախվում են համաշխարհային խոշոր խաղացողների շահերը, ճանապարհները ոնց անցնեն եւ մենք պետք է ի վիճակի լինենք դիապետել այդ խնդիրներին եւ փորձել ինքնուրույն ինչ որ դրսևորում ունենալ։ Բայց այս պարագայում, այս վիճակով, այս հասարակությունով մենք ուղղակի տենց գցած մի հատ տենց օբյեկտ ենք այնտեղ, մեզ ոնց ասեն կանեն։ Ցավոք սրտի այդպես է ու դա երևում է մեր սահմանների այս վիճակից։ Երևում է նրանից, որ Ադրբեջանը մտնում է մեր տարածք, մեր համար մեկ է։ Մենք իրանց վերահսկողության տարածքով գնում գալիս ենք եւ ես շատ կուզենայի, որ այս անորոշությունը շուտ որոշակի անար, որովհետեւ վստահ եմ, որ այսպես չի կարա երկար շարունակվի, այսպես հաստատ չի կարա։